Հունվար 3-ը ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Այսօր հանրապետական կուսակցությունը համագումար է անցկացրել Սերժ Սարգսյանը դարձյալ կուսակցության նախագահ է ընտրվել 14 տարի այդ կուսակցությունը ղեկավարող Հայաստանի 3-րդ նախագահը մոտ 1.5 ժամանակ ելույթ է ունեցել, որի ընթացքում անդրադարձել է հանրապետական կուսակցությանը ներքաղաքական եւ արտաքին քաղաքական հարցերի 44-օրյա պատերազմին, հայտարարելով, որ հնարավոր էր խուսափել ինչպես պատերազմից, այնպես էլ դրա ծանր հետևանքներից։ Այսօր մեր կուսակցության առաջնահերթ նպատակը իշխանություն ունենալը չէ։ Մենք, ինչպես այլ դասական կուսակցություններ, նորից կձգտենք դառնալ իշխանություն մեր ծրագրերը, մարդկանց տված խոստումները կյանքի կոչելու համար, երբ այլ առողջ քաղաքական ուժերի հետ միասին հեռացնենք կապիտուլանտին և հնարավորություն տանք Հայաստանին ցնկած վիճակից ոտքի կանգնելու, մեջքը շտկելու, հզորանալու և կրկին թիկունք ու ապավեն դառնալու Արցախին։ Ես սա ասում եմ, որպեսզի պատահապար ժուլիկները կրկին չփորձեն խցկվել մեր շարքերը և որպեսզի հստակ հասկանան, հանրապետական կարող են դառնալ միայն նրանք, ովքեր պետությունը վեր են դասում իշխանությունից, իսկ արժանապատվությունը սեփական պաշտոնամոլությունից։ Հանրապետական այսօր իշխանություն չի ուզում, այլ Հայաստանի ինքնիշխանություն։ 2018 թվականից հետո մեր կուսակցության անդամության դիմում լրացածների 50%-ից ավելին երիտասարդ տղաներ ու աղջիկներ են։ Հզոր ու զարգացած Հայաստանում ապրելու երազանքի իրականացումը նրանք կապում են հանրապետականի հետ և պատրաստ են իրենց եռանդն ու ավյունը ծառայեցնել այդ նպատակին։ Մենք իրավունք չունենք նրանց հիասթափեցնելու։ Կարող ենք վստահաբար ասել, որ մենք, որ հանրապետականը երիտասարդացող կուսակցությունների շարքում է։ Ես մշտապես կողմնակից եմ եղել փողզիջումային տարբերակի հիման վրա Արցախյան խնդրի խաղաղ կարգավորմանը։ Մեզ և միջազգային հանրության համար ընկալելի կարմիր գծերի շրջանակներում։ Այդ կարմիր գիծը, որ գծվել է հայ ժողովրդի արյամբ և արժանապատվությամբ, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է։ Ես 10 տարի անուն մեջ բանակցել եմ մի գերագույն սկզբունքի հիման վրա, այն է, ոչ թե ինչ ենք մենք տալու, այլ ինչ ենք ստանալու։ Բանակցային բոլոր փաստաթղթերում մենք հետևողականորեն զարգացրել ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմանը վերաբերող մեխանիզմների, գործընթացների և միջազգային երաշխիքների կենսական մանրամասները։ Ես թողել եմ բանակցային այնպիսի փաթեթ, որտեղ հայ ժողովրդի կենսական շահերը պաշտպանված էին, որտեղ Արցախի հայկական մնալը երաշխավորված էր, այն ընդունելի էր միջազգային հանրության, մասնավորապես ԵԱԿ Մինսկի համանախագահ երկրների համար։ Բանակցություններում ես ինձ գժիտեղ չեմ դրել, ինչպես անխոհեմաբար իր ներքին հանդիպումների ժամանակ սեփական գավառամտությամբ հպարտանում էր կապիտուլանտը, այլ գործընկերների հետ բանակցել եմ ազնվորեն ու արժանապատվորեն։ Հայաստան այդ տարիներին տարածաշրջանային գործուն էր, միջազգային գործընթացների լիիրավ մասնակից, ինքնիշխան պետություն, որի մեջքը պինդ էր, նպատակները արդար, բանակը հզոր։ Սեփական կետից սկսողը, ինչ ուզում եմ այն էլ բանակցում եմ ցինիկ հայտարարություն անողը, իր երկրի թշնամուց բանակցությունների մասին տեղեկացողը, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների առջև անհասկանալի պայման դնողը և որպես հետևանք դաշնակիցների ու գործընկերների աջակցությունը կորցնողը,
բանակցությունները տանելով փագուղի, քանդելով տարիների ընթացքում քրտնաջան աշխատանքով ստեղծված դիվանագիտական խրամատները արյունալի պատերազմով աղետ բերեց մեր ժողովրդի գլխին։ Այս ամենն այնքան տեսանել է, այնքան ապացուցելի եւ այնքան ակնհայտ, որ կարող եմ ուղիղ պատասխանել մեր ժողովրդին հուզող եւս 3 հարցերի։ Հնարավոր էր կանխել այս պատերազմը։ Այո, պատերազմը հնարավոր էր կանխել։ Եթե այնուամենայնիվ ռազմական գործողություններ սկսվեին, հնարավոր էր պատերազմում խուսափել այսքան գորուսներից։ Այո, այսպիսի ցանր գորուսներից հնարավոր էր խուսափել։ Հնարավոր էր նոյեմբերի 9-ից հետո չեզոքացնել նոր սպառնալիքները։ Այո, հնարավոր էր։ Առաջիկա մեկ ամսում արդարադատության նախարարությունը կներկայացնի սահմանադրական բարեփոխումների խորհրդի կազմը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա որոշմամբ մեկնարկել է երկրի մայր օրենքը փոխելու գործընթացը։ Խորհուրդը ձևավորելու է հանձնաժողով, որում ընդգրկվելու են քաղաքական ուղղվածություն ունեցող մասնագետներ, որոնք էլ զբաղվելու են սահմանադրական բարեփոխումների նախագծի մշակմամբ։ Պետական կառավարման ձևի փոփոխության հարցը օրակարգում է, հանձնաժողովը դարձյալ քննարկելու է կառավարման խորհրդարանական, նախագահական թե կիսանախագահական ձևն է ավելի հարմար Հայաստանի համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ սկսվել է սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման գործընթացը։ Խորհրդի կազմում լինելու են արդարադատության նախարարը, որը նաև խորհուրդը կնախագահի, Միեդում Հայաստանի ներկայացուցիչը, Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը, օմբուդսմենը, խորհրդարանական խմբակցություններից մեկական անդամ, մեկ ներկայացուցիչ բարձրագույն դատական խորհրդի կազմից, առնվազն 2 անգամ ընտրություններին մասնակցած արտախորհրդարանական ուժերից 3 ներկայացուցիչ, 3 ներկայացուցիչ էլ քաղաքասարակությունից։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի ձևավորման համար արդարադատության նախարարությունը 1 ամիս ժամանակ ունի։ Ստացվում է, որ հունվարի 17-ին արդեն խորհրդի կազմը պետք է ներկայացվի վարչապետի աշխատակազմին, այն հաստատելուց հետո խորհրդն իր հերթին կձևավորի 5 քաղաքական ուղղվածություն ունեցող գիտնական մասնագետներից կազմված հանձնաժողով, որոնք կզբաղվեն սահմանադրական բարեփոխումների նախագծի մշակմամբ։ Սրանից սկսած 20-րդ ժամկետում մրցույթի միջոցով պետք է արդարացան նախարարությունը ընտրի և հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին և արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներին։ Հավանաբար երևի 2 շաբթի այդ հայտարարությունը արդեն կտեղադրվի արդարացան նախարարության պաշտոնական կայքում։ Թեկնածու կարող է առաջադրել, օրինակ, հասարակական կազմակերպության դեպքում այն հասարակական կազմակերպության կողմից, որը մարդու պաշտպանության, իրավունքի գերակայության և մի շարք նորոգներ, որոնք թվարկված են վարչապետի որոշմամբ, այդ թեկնածու առաջադրելու պահին նախորդող 5 տարվա ընթացքում Հայաստանում գործունեություն է ծավալում։ Ինչ հարցեր կլինեն սահմանադրական բարեփոխումների խորհրդի օրակարգում արդարադատության նախարարության օրենսդրության զարգացման և իրավական հետազոտությունների կենտրոն հիմնադրամի տնօրեն Տիգրան Դադունցն ասում է, այս ընթացքում քննարկումներ են եղել և օրակարգային որոշ հարցեր արդեն պարզ են։ Օրինակ, մասնագետները կքննարկեն, թե պետական կառավարման որ ձևն է անհրաժեշտ Հայաստանին՝ խորհրդարանական, նախագահական, թե կիսանախագահական։ Որոշ հարցեր դրվել են սեղանին, օրինակ, արդյոք փոխել կառավարման ձևը, թե ոչ, կամ արդյոք միավորել բարձրագույն դատականությունները, թե ոչ, այս 2 հարցերը ամեն դեպքում կան, բայց բնականաբար մի շարք այլ հարցեր էլ կլինեն, որոնք արդեն խորհրդի որոշելի կլինեն։ Առաջիկայում ակնկալվում է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցություններ պետք է տեղի ունենան, թե երբ և ինչպես են այդ բանակցությունները կայանալու կամ ով է Հայաստանը ներկայացնելու դեռ հայտնի չէ։ Հայտնի է միայն, որ դրանցում Թուրքիան կներկայացնի այդ երկրի նախկին դեսպանը Միացյալ Նահանգներում։ Հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր կարգավորումը նաև ենթադրում է մինչև 1993 թվականը գործած երկաթգծի վերաբացում։ Շիրակի մարզի սահմանամերձ գյուղերում դեռ հիշում են, ինչպես էր երկաթգիծը գործում և ինչ ապրանքներ էին բերում։ Այսօր էլ ասում են, գյուղերը կշահեն, եթե գնացքը նորից գործի։
Կայրան աշխատել են մեր թուղից վանիկներ, զարտիստներ, վերիստներ, մահվեր։ Շատ լավ էր, Կուրջան, վատ չի։ Աշոտի աշխատողը։ Ձեր եղբայրն էլ աշխատում։ Բայանդուրցի այս երկաթուղայինները ժամանակին աշխատում են հարևան Ախուրի Կովանցնող Գյումրի Կարս երկաթուղում։ Հայ-թուրքական սահմանին գտնվող Բայանդուրում այժմ ուշի ուշով հետևում են հայ-թուրքական հնարավոր կարգավորման գործընթացին։ Կողմ են, որ սահմանը բացվի, կարծում են, գյուղերը կշահեն։ Բացեն, վատ չի։ Մեզի շատ լավ դեն, առաջ բացեր ամեն ապրանքը քալը մեր Գյումրին շատ լավ։ Եժան ամեն ինչը Իշխոր ես պատերած բան եղավ, փակվավ, ստեղ հաս բանը գնաց։ Վատ չէր, մեզի վատ չի եղել։ Այսքան հիշում եք այն։ Ահա, չեք հիշում։ Այնտեղ գալ մեր այնպես ապրանքներ Կուկային որ մագարենից, Ձետերից, ամեն ինչը։ Աշխատանքտեղ կար սաղ Լեննագանից մեր թուղից աշխատող կար Ղարիբջանյանից էլ։ Շատ լավ էր, վատ չէր։ Այսինքն այսպես ասած, այս թևի գյուղերի համար լավ։ Շատ լավ էր, գործը կար, բանը ապրանքներ դեշտանք ընդից կառնենք Կուկայինք։ Գյումրով միած կոմբինատ Թուրքիայից էր միշտ տանը։ Ամեն ինչ Թուրքիայից տանում էր են վաղ, մագարոր, սնտ։ Քաշին տանում էին Թուրքիա մշակելու։ Բայց հիշում եմ պատմական բարդ հարաբերություններն ու ասում, զգուշավորություն ամեն դեպքում պետք է։ Քարը ջեբդ բա է, բայց հարևանությունն էր։ Եթե կրանք պետք ենենք, ապրինք։ Արևան երազգավորսում ևս դեմ չեն, որ սահմանը բացվի։ Գրիգոր Գրիգորյանի պապերը մուշից են գաղթել, եթե սահմանը բացվի, պապերի գյուղ կգնա։ Բայց թեր հավատ է, թե արդեն 3 տասնամյակ փակ սահմանը կբացվի։ Եթե բացվի, մեր նախնիները գաղթել են Արևմտյան Հայաստանի Մուշի Գավառի Արդոք գյուղից, կարող ենք մենք ազատ գնալ այդ գյուղերը գալ հանգիստ առանց որևէ խոչընդոտների բան, դավ կլինի, բայց այս կազմում թուրքերը չեն համաձայնվել, համաձայնվեն, այսինքն, բայց չեն կատարել իրենց խոստումները, եթե կատարեն, լավ կլինի, ճիշտ է։ Երազգավորսի Գրիգորյանը համոզված է, հարևանի հետ հարևանություն պետք է անել, անկախ նրանից լավն է թե վատ է։ Բացվել է ծերունդը մեզ համար, դե վերջը ուշ թե շուտ թուրքերը մեր հարևաններն են, անկախ են բանից լավ հարևան է, վատ հարևան է, բայց հարևանություն պիտի անել էլի, ասում է մեծական խոսք է էլի, աղբյուրս հրաժարվում, մյուսը հրաժարվում, բայց հարևանությունը չեմ կարող, մենք պիտի, եթե այդ բաները չլինի, մենք պիտի տեղափոխենք տեղ, որ թուրքերը մեզ հարևան չլինեն, բայց քանի որ ճակատագիրը բախտը մեզ այդ ձևի կանխատեսել, մենք պարտավոր ենք էլի, հաշվելու մեր այդ 70-ամյա Պարքև Գասպարյանը հիշում է, երբ գյուղը Ախուրյանի ջրամբարի կառուցման պատճառով դեռ չէր տեղափոխվել, ավելի մոտ էին ապրում թուրքերին։ Արախան գետն էր բաժանում հայ-թուրքական սահմանը, կողք կողքի աշխատում էին, բայց չէին շփվում։ Էն գյուղի Արախան չայ մեր արանքը, թուրքի արանքը մեր գետն է 5 մետր լենքով, գետն էր, կեսը մերն էր, կեսը թուրքինն էր։ Բրիգադիր Խան ատղա աղջիկ աշխատում էին, եթե բրիգադիր էի, հաշտ համերաշ էր, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ կոմ, ոչ ոչ կոմ, ոչ կոմ, չէ, չէ, մենք յանձը չէին խոսում, ոչ է յանք մեզ հետ, մենք յանձը ենք տեսնում յանք է մեզի, յանք ընտեղ էին աշխատում ենք էստեղ, այդպես, մենք յայդ խորատա չենք երի, այդպես բան չի եղել, բայց հանգիստ, հանդարտ, շատ լավ։ Հիմա խոսակցություն կա, էլի սահմանը բացել։ Հա, հա, հիմա ես լսել եմ։ Ահա, ինչ կասեք։ Էլի այդպես պետք է ունենա հանգիստ խաղան թող բացվի։ Եթե իշխորը եթե սելեմ կոմունիստի ժամանակ նույնը սպես կերգվի թող բացի։ Հին գյուղը երկաթ գծին մոտ է եղել, հետևել են թե ինչ են բերում ու տանում դեռ խորհրդային տարիներից։ Դուք տեսել եք ոնց է։ Հա, շատ ընտիր, հա։ Մեկ երաններ կարլեմ կարիմ են, նոր կարիմ են բանի գծի վրա, ախորի գյուղ բանը մեր բան կար, երկաթից կայել է մի օր ես տակ տեսնի կետ ուտեղ։ Ինքոնը շալոնտ կարիմ են, բանը ես տեսնի ինք վային բաներ, մեկ երաններ բարձած եկովից անասումները բարձած բերեմ էին մեզի կովիրը։ Բերմին մորտելու բանից ինչ է տանում են բերմին։ Մեկի խաթին կամ ոչ չկար, վերջ։ Դա տամբուժնի կար, ըստ մենն այդ խարսը։ Այդտեղ ցուկը բացին դողում, դես ցուկը մստի քոմի բաստուխը։ Հայ-թուրքական սահմանի գյուղերում այժմ սպասում են քաղաքական գործիչների որոշումներին։ Առայժմ հարևանների մասին հիշեցնում է միայն Փշալարի ձայն կողմ, թուրքական գյուղի մզկիթից լսվող նամազի ձայնը։ Երազգավորցիների համար սա սովորական է, հյուրերն են զարմանում։ Ve
Սեպտեմբերի 22-ին կհրավիրվի Երևանի քաղաքապետարան Յավականու արտահերտ նիստ, որի օրակարգում կլինի քաղաքապետ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու մասին Ավականու որոշման նախագիծը։ Այս մասին հայտնում է քաղաքապետարանի Facebook-յան էջը։ Հիշեցնենք, Ավականու իմ քայլը խմբակցությունը նախաձեռնել է քաղաքապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Խմբակցության երեկվա հայտարարության մեջ ասվում էր, որ 2018-ի Երևանի Ավականու ընտրություններում քաղաքացիական պայմանագրի ընտրական ցուցակը գլխավորած Մարությանը 1 տարի առաջ լքել է ակտությունը, ինչի հետևանքով քաղաքական ճգնաժամ է առաջացել։ Երևանի քաղաքապետի պաշտոնում իմ քայլը առաջադրելու է փող քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի թեկնածությունը։ Քաղաքապետին անվստահություն է հայտնվում, եթե առաջադրված նոր թեկնածուն ստանում է Ավականու անդամների ընդհանուր թվի ձայների մեծամասնությունը։ Գործող Ավականին 65 անդամ ունի, հետևաբար անհրաժեշտ է 33 ձայն, իշխող խմբակցությունն ավելին ունի։ Որոշման ընդունման դեպքում գործող քաղաքապետը վայր է դնում իր լիազորությունները, իսկ նորընտիր քաղաքապետը իր լիազորությունները ստանձնում է մեկ շաբաթյա ժամկետում։ Այսօրվա միջազգային նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ռուսաստանն այսօր պաշտոնապես դուրս եկավ բաց երկնքի պայմանագրից և իր այդ քայլի համար մեղադրեց Միացյալ Նահանգներին։ Ռուսաստանի արտգործնախարարությունը այսօր հայտնել է, թե պայմանագրի խզման պատասխանատուն Միացյալ Նահանգներն է, քանի որ նրանք ռազմական ոլորտում թափանցիկության մասին խոսում են այն ժամանակ, երբ հույս ունեն օգուտներ ստանալ, իսկ երբ գործը հասնում է իրենց տարածքին, պայմանագրի իրականացման խոչընդոտներ են ստեղծում։ We have been clear as the United States, and just yesterday the third. ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը արձագանքելով անվտանգության երաշխիքների մասին Ռուսաստանի առաջարկներին, ասել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է երկխոսության Ռուսաստանի հետ, միաժամանակ նշելով, որ Վաշինգտոնն իր հերթին պատրաստվում է սեղանին դնել իր մտահոգությունները։ Ելույթ ունենալով միջազգային հարաբերությունների խորհրդի նիստում, Սալիվանն ասել է, թե ԱՄՆ-ի գնահատմամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ուկրաինա ներխուժելու որոշում չի ընդունել։ ԱՄՆ-ի կառավարության ներկայիս գնահատականն այն է, որ նա դեռ որոշում չի ընդունել, ուստի անցած շաբաթվա համեմատ փոփոխություններ չկան, ասել է Սալիվանը։ Ռուսաստանը տասնյակ հազարավոր զինծառայողներ է կենտրոնացրել Ուկրաինայի սահմանների մոտ։ Երեկ Մոսկվան հայտնեց, թե անվտանգության երաշխիքների պահանջներ են ներկայացրել, մասնավորապես պնդելով, որ Ուկրաինան և նախկին խորհրդային միության մնացած երկրները չպետք է անդամակցեն ՆԱՏՕ-ին։ ԱՄՆ-ի վերաքննիչ դատարանը վերականգնեց պարտադրանքը, որ մեծ բիզնեսի աշխատակիցները պետք է կորոնավիրուսի դեմ պատվաստված լինեն կամ շաբաթը 1 թեստի բացասական պատասխան ներկայացնեն։ Խոսքը վերաբերում է 100-ից ավելի աշխատակիցներ ունեցող ձեռնարկություններին, հաստատություններին, ընդհանուր առմամբ այդպիսի ընկերություններում 80 միլիոն ամերիկացի աշխատում։ Նոյեմբերին դատարանը վերացրել էր կորոնավիրուսի դեմ պարտադիր պատվաստվելու որոշումը, բայց վերաքննիչ դատարանը չեղարկեց այն։ Այնուհանդերձ աշխատողներին պարտադիր պատվաստվելու դեմ կոշտընդդիմություն կա։ Վերաքննիչ դատարանի որոշումից ժամեր անց այդ որոշման դեմ 3 միջնորդություն է ներկայացվել Գերագույն դատարան։ Սանկտ Պետերբուրգում գտնվող Հյուսիսային նավաշինարարական գործարանում բռնկված հրդեհը այսօր հաջողվել է մարել։ Երեկվանից բռնկված հրդեհի արդյունքում այստեղ կառուցվող կորվետ Պրովորնի նավը այրվել է։ Կորվետները դրանք փոքր արագընթաց ռազմանավեր են։ Նավաշինարարական գործարանի առնվազն 3 աշխատակից է վիրավորվել, նրանցից 2-ը հոսպիտալացվել են։ Հրդեհի պատճառները հետաքննելու համար պաշտոնական հանձնաժողով է ստեղծվել։ Իտալիայում, չնայած կորոնավիրուսի նոր տարատեսակների տարածումը զսպելու նպատակով սահմանափակումները խստացվել են, այնուամենայնիվ Սուրբ Ծննդյան տոնավաճառները այս տարի բացվել են։ Անցած տարի համավարակի պատճառով դրանք չէին բացվել։ Իտալիայի կենտրոնական շրջանում գտնվող Գուբիո քաղաքի բնակիչներն ասում են, որ հիմա կորոնավիրուսի դեմ վակցինա կա և ստիպված չեն տանը նստած մնալ։ Ինչ վերաբերում է սահմանափակումներին, ապա ռեստորան, մեր փաբեր, թատրոններ կարելի է մտնել միայն եթե պատվաստված ես կամ թեստի բացասական պատասխան ունես 48 ժամվա համար։ Նույնը և հանրային տրանսպորտից օգտվելու համար։ Դեկտեմբերի 6-ից մինչև հունվարի 15-ը ուղևորները պետք է այսպես կոչվեն։
նշված կանաչ անձնագրեր ունենան։ Անցած մեկ օրում Իտալիայում արձանագրվել է կորոնավիրուսի ավելի քան 28,000 նոր դեպք, մեկ օրվա մեջ 120 մարդ է մահացել այդ հիվանդությունից, Իտալիայում ընդհանուր 135,421 մարդ է մահացել։ Օվկիանոսի սառը ջրերից կետերը երբեմն լող են տալիս դեպի ափամերձ տաք ջրեր։ Կետերի մի ընտանիք հայտնվել է Բրազիլիայում Ռիո դե Ժանեյրոյի լողափի մոտ։ Լողափին հանգստացողները նավակներով սելֆինգներով փորձում էին մոտենալ նրանց ավելի մոտիկից տեսնելու հազվագյուտ լողորդներին։ Այսքաններ այս եթերաժամի համար, օրվա լուրերը կամփոփենք երեկոյան ժամը 8-ին։